An seansı nasıl? Es kamu nang stas nawa. Հասկացիք, ես տանջելով մորդ չես օգնի։ Բայց ինչով օգնեմ։ Չգիտեմ ինչով, բայց սենց հաստատ չես օգնի։ Դու երբեք ոչ մի բան չգիտես։ Ավելորդ բաներ ես խոսում արդեն։ Բայց ինչ ասեմ։ Մատդ մատին չես ուզում տաս։ Հա կարողա հնարավորություն ունեմ չեմ օգնում, Նինա։ Հոգողություն չեմ անելու։ Իսկ ինչ կլիներ որ։ Նենց շատ անմեղ ես, հա։ Չէ, քո շնորհիվ անմեղությունս արդեն կորցրել եմ։ Ես քեզ ոչ մի բանի չեմ դրդել։ Դու ինձ գայթակ խղես։ Բոլորդ նույն եք, զզվում եմ ձեզնից։ Լավ դուներ ես։ Չէ ուզում։ Ինչ ջան, հասկացի, ես քո համար շատ բաների պատրաստ եմ։ Բայց գողության տարբերակը իմը չի։ Լավ։ Լավ, ուրեմն ես կնստեմ ու կնայեմ, թե ոնց է իմ մայրը մահանում անտանելի ցավերից։ Դանս բան չի լինի։ Ինչ ես անում։ Ստեղ սպասել։ Արման, ինչ ես անում։ Դա քո գոյատևման միակ միջոցն է։ Չէ, ոչինչ, դու ստեղ սպասի, մինչև գամ։ Հանգստում, հա։ Սիրո անդուս։ Ես ուր կեզ։ Կգամ շատ։ Նինայի մոր առողջական վիճակը կտրուկ վատացել էր ամենօրյա դեղերի բացակայության պատճառով։ Նինան որոշել էր վաճառել իրենց մեկ սենյականոց բնակարանը, սակայն մայրը կտրականապես մերժել էր այդ առաջարկը։ Ես ճանաչում եք։ Էն էլ ոնց, Արման Մկրտչյան։ Ասպան գրող ես, հա։ Հա, գրող եմ։ Որտեղից գիտեք։ Թերթերից։ Ու ես կնում։ Կներկայանաք։ Ներկայանամ։ Ներկայանամ։ Ես Նինայի տերն եմ։ Նինայի։ Լսեք, ինչ է դու ինձ լսի, ջահել։ Ես այն մարդ եմ, որ Նինային փրկել է, երբ հիվանդ մոր հետ միասին սովամահության գիրկն էին ընկել։ Ես նրան փող եմ տվել։ Ես նրան իր երազանքներին հասնելու հնարավորություն եմ տվել։ Իմ շնորհիվ է, որ մերը միջև հիմա ապրում է, ու իմ շնորհիվ է, որ Նինան փողոց չի ընկել ու լիրբ չի դառել։ Դուք ով եք։
ինչ որ պետք էր իմ մասին իմանալ, արդեն իմացա։ Իսկ հիմա ասա տեսնեմ ուր ես գնում։ Ոչ մի տեղ էլ չեմ գնում, այսինքն տուն եմ գնում։ Այսինքն Նինայի մոտ։ Լսի գրող, Նինան իմն է եղել ու իմն էլ կմնա, հասկացա՞ր։ Ես դեռ չեմ վերջացել։ Թողեք ինձ։ Թե չէ ինչ կանես։ Ոստի կարիցով կկանչես։ Բացեք դուռը, ես գնում եմ։ Ձեղը մաստիկ։ Ես դեռ չեմ վերջացել։ Լսի։ Գրող, երևի ինչ-ինչ չհասկացար։ Կփորձեմ կոնկրետացնել ասածս։ Դու պետք է դադարեցնես քո շփումը Նինայի հետ։ Այդ արդեն ես եմ որոշում։ Չէ, դու որոշելու բան չունես, որտեղ ես արդեն որոշել։ Եթե հենց այսօրվանից չդադարեցնես, ուրեմն ստիպված կլինես հրաժարվել քո ազատությունից։ Շատ երկար ժամանակով։ Սպառնում եք։ Հա, ու շատ լուրջ։ Բացեք դուռը։ Կբացեմ, կբացեմ։ Հիմա ինչ եք ուզում։ Ուզում եմ, որ ինձանից չնեղանաս։ Ես կնահատում եմ արդեսն ու հովանավորում եմ նվիրյալներ։ Ես նման հովանավորների կարիքը չունեմ ու չեմ վաճառվում։ Լավ ես մտածել։ Շատ։ Դու գիտես, չնայած փողը դեռ ոչ մեկին չի վնասել, այն էլ ես քանակությամբ։ Բացեք դուռը։ Բայց փողի հարցում չեմ պնդում։ Կարող ես գնալ։ Չնայած լուրջ սպառնալիքներին, Հայկը վստահ չէր, որ իր պահանջները հետագայում անթերի կկատարվեն։ Քանզի ներքուստ զգում էր, որ այդ զույգից դեռ շատ անսպասելի բաներ կարելի էր սպասել։ Այդ պատճառով էլ հրահանգներ էր տվել Կարենին, որպեսզի այս փորձի ձախողման դեպքում անցնեն վճռական քայլերի։ Հինա, հիմա ինչ ես անտրամադիր։ Ինձ փողա պետք։ Հինա, անցած շաբաթ $1000 տվեցի, ինչ արեցիր։ Մամայի դեղերը շատ թանկ են։ Լսի, ես չեմ հասկանում, մամայի այդ թանկ դեղերը դու առաջ ո՞նց էիր առնում։ Գիտեմ, բայց ես վախենում եմ, որ մաման, մաման երկար չի ապրի։ Կներես երկի, որ այսպես եմ ասում, բայց ինձ թվում է, որ կարիք չկա տանջելու։ Կարիք կա, Արման, նա իմ մայրն է։ Հասկանում եմ, բայց քո տանջանքները մի կողմ, ինքն էլ ա շատ տանջվում, չէ՞։ Վերջ, էլ չեմ ուզում այդ մասին ոչ մի բան լսեմ։ Նա իմ մայրն է, ու քանի դեռ ինքը ողջ է, ու ես կարող եմ ինչ-որ բան անեմ, ես պետք է անեմ։
չես կարող։ Կարող եմ։ Ես պետք է գնամ։ Ես գիտեմ ուր ես գնում։ Գիտեմ ում մոտ ես գնում։ Բայց մի գնամ Նինա։ Խնդրում եմ մի գնամ։ Չեմ կարող։ Ինձ կարող ես։ Հանուն մեր սիրո մի գնամ։ Եթե գնաս, էլ հետ չես գալու։ Բարև։ Բարև, կորած արև։ Հայք, ինձ փողա պետք։ Դու գիտես ինձ որտեղ տեսնես։ Երբ։ Հենց հիմա։ Լավ։ Նինան ինքն էլ պարզ գիտակցում էր, որ անարդար է վարվում Արմանի հետ։ Չէ որ Արմանը պատրաստ էր ամեն ինչի հանում իրենց սիրո, իսկ ինքը ոտնակող էր անում այդ զգացմունքը հիմնվելով սեփական պատճառների վրա։ Հա, պետի հասցնեմ դեղատուն նտնեմ։ Դեղատուն։ 100 հատ շուրջօրյա դեղատներ կան։ Բայց այն դեղատունը, որտեղից մամայի դեղերը միշտ առնում եմ, մի ժամից փակվում է։ Հա։ Իսկ փող ունես։ Հա, ունեմ, բայց իմ մոտ չի։ Բան մոտ։ Չլինեն գրողի մոտա։ Չէ, քո մոտա։ Նորից մի սկսի, հա՞։